Հայաստանի կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը վստահեցնում է, որ հունիսի 39-ին նախատեսված հանրահավաքին իրենք ժողովրդին բավականին ասելիք կունենան։ Պարզ կլինի, թե մոտավորապես ինչ ուղղությամբ է ձևավորվում իշխանությունների մոտեցումները, եւ ձեր հետ միասին, ժողովրդի հետ միասին կորոշենք նախ ինչ է իշխանությունների պատասխանը եւ երկրորդը ինչ ենք մենք անելու։ Սրելու ենք, թե այնուամենայնիվ տեսնելու ենք, որ իշխանությունը արձագանքել է։ Ըստ Լևոն Զուրաբյանի, Սերժ Սարգսյանը դեռ չի պատասխանում Հայազգային կոնգրեսի երկխոսության առաջարկին, քանի որ հունիսի 25-ին Կազանի հանդիպման ընթացքում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման սկզբունքների շուրջ բավականին լուրջ համաձայնագիր է քննարկվելու։ Զուրաբյանը համոզված է, որ այդ փաստաթուղթը կտրուկ փոխելու է իրավիճակը, թե տարածաշրջանում և թե Հայաստանում։ Իշխանությունները դեռ չեն կարողանում կողմնորոշվել, իսկ պատասխան մենք բոլորս էլ հասկանում ենք, պետք է ստանանք Սերժ Սարգսյանից։ Իշխանության կողմից երկխոսության առաջարկի մերժումը Հայազգային կոնգրեսը կընդունի որպես մարտահրավեր ժողովրդին։ Նորից ասում են, եկեք, հավաքվեք, ցույց տվեք ձեր ուժը, որովհետև ուժից բացի մենք ուրիշ լեզու չենք հասկանում։ Ցայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանի խոսքերով էլ այսօր ինչ գործընթաց էլ տեղի ունենա, դա արագացնելի է իշխանապահության պրոցեսը։ Ի դեպ, այսօր Դավթաշենում բացվեց Հայազգային կոնգրեսի 11-րդ շտաբը։ Երևանի վարչական շրջաններից հակը միայն Դավթաշենում շտաբ չուներ։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։